Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը շնորհավորական ուղերձ է հղել Ֆրանսիայի հանրապետության նախագահ Էմանուել Մակրոնին ազգային տոնի կապակցությամբ։ Նախագահի ուղերձը մասնավորապես ասվում է. 1789 թվականի հուլիսի 14-ին Ֆրանսիայի ժողովրդի ուղենշած ազատության, հավասարության և եղբայրության գաղափարները դարձել են համամարտկային արժեքներ, որոնք ոգեշնչել են նաև հայ ժողովրդին, ժողովրդավարության և իրավունքների գերակայության ճանապարհով առաջ շարժվելու համար։ Այդ արժեքների նվիրվածության և ժողովուրդներին միավորող բազմադարյա ամուր բարեկամության վրա են հիմնված Հայաստանի և Ֆրանսիայի միջև շարունակաբար ընդլայնվող առանձնյաշնորհյալ հարաբերությունները և արդյունավետ համագործակցությունը, ինչպես երկկողմ, այնպես էլ միջազգային հարթակներում։ Օգտվելով առիթից իմ անկեղծ երախտագիտությունն եմ հայտնում մեր հայրենիքի և ժողովրդի համար մարտահրավերներով լի այս դժվարին ժամանակաշրջանում ձեր առաջնորդությամբ Ֆրանսիայի հասարակության կողմից հայ ժողովրդին ցուցաբերվող բացառիկ համերաշխության և մշտապես մեր կողքին լինելու համար։ Հայաստանը մեծապես արժևորում է ձեր անձնական հանձնառությունն ու հետևողական ջանքերը, ուղված Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի արդարացի լուծմանը։ Իր պատմական բնորանում հայ ժողովրդի անվտանգ և արժանապատիվ ապրելու իրավունքի երաշխավորմանն ու մեր տարածաշրջանում խաղաղության հաստատմանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է հղել Ֆրանսիայի հանրապետության նախագահ Էմանուել Մակրոնին ազգային տոնի արթիվ։ Ուղերձում մասնավորապես ասվում է. Մեծարգո պարոն նախագահ Թանկագին Էմանուել, հայ ժողովրդի եւ անձամբի մանունից ջերմորեն շնորհավորում եմ ձեզ եւ եղբայրական Ֆրանսիայի ժողովրդին ազգային տոնի կապակցությամբ։ Ավելի քան 2 դար առաջ 1789 թվականի հուլիսի 14-ին ֆրանսիացիները համախմբվելով ազատության, հավասարության եւ եղբայրության արժեքների գերակայության վեհ գաղափարների շուրջ համաժողովրդական կամքի հաղթանակն ամրագրեցին համաշխարհային պատմագրության էջերում եւ մարդու եւ քաղաքացու իրավունքների հռչակագրով ժամանակակից աշխարհի համար ուրվագծեցին հիմնարար ազատությունների եւ ժողովրդավարության ուղին։ Ֆրանսիայի դավանած համամարտկային նշանակություն ունեցող բարձր արժեքները ոգեշնչման աղբյուր են հանդիսացել նաեւ ձեր երկրում ապաստան գտած հայոց ցեղասպանությունից փրկված բազմաթիվ հայորդիների համար, հանուն Ֆրանսիայի եւ նրա ազատության, հանուն համամարտկային արժեքների պաշտպանության սեփական կյանք վիրաբերած Միսակ Մանուշյանը լավագույնս է մարմնավորում Ֆրանսիայի հանդեպ հայ ժողովրդի շնորհակալ վերաբերմունքն ու ազատության համար մաքարման նրա արդար մղումները։ Օգտվելով առիթից երախտագիտություն եմ հայտնում դիմադրության շարժման հերոս Միսակ Մանուշյանի աճյունը Պանթեոն տեղափոխելու ձեր պատմական որոշման համար։ Այն մեծագույն պատիվ է ամբողջ հայ ժողովրդի համար, քանզի Մանուշյանը եւ նրա զինակիցները բռնատիրության դեմ հաղթանակի ճանապարհին Ֆրանսիայի աննկում պայքարի խորհրդանիշը դարձան։ Հայաստանը բարձր է գնահատում մեր երկու պետությունների միջև հաստատված առանձնաշնորհյալ հարաբերությունները, ինչի վառ դրսևորումներն են բարձրաստիճան քաղաքական սերտ երկխոսությունն ու բոլոր ոլորտներում դինամիկ զարգացող փոխգործակցությունը։ Երախտապարտ ենք Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի արդարացի և տևական կարգավորման գործընթացում ձեր կողմից գործադրվող նշանակալի և շարունակական ջանքերի և Հայաստանի առջև ծառացած անվտանգության մարտահրավերներին դիմագրավելու ուղղությամբ ձեր կարևոր աջակցության համար։ Առանձնահատուկ արժևորում ենք Ֆրանսիայի ուշադրությունն ու ջանքերը Լեռնային Ղարաբաղի վտանգված պատմամշակութային ժառանգության պահպանության հարցում։ Վերստին շնորհավորելով ձեզ Ֆրանսիայի Հանրապետության ազգային տոնի արթիվ մաղթում եմ հաջողություններ ձեր կարևոր առաքելությունում և վերահաստատում պետական այցով առաջիկայում Հայաստանում ձեզ հյուրընկալելու իմ հրավերը։ Հուլիսի 13-ին ժամը 21:30-ից հուլիսի 14-ի մեկնկատ ժամանակահատվածում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զենքերից կրակ են բացել Ջիլի և Պարուջ Սևակի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ, հայտնում են պաշտպանության նախարարությունից։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունն այն մասին, թե իբր պաշտպանության բանակի ստորաբաժանումները հուլիսի 14-ին ժամը 1:10-ի սահմաններում կրակ են բացել Ասկերանի շրջանի օկուպացված տարածքներում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, հերթական ապատեղեկատվությունն է, տեղեկացնում են Արցախի պաշտպանության նախարարությունից։ Հուլիսի 14-ին ժամը 11-ի սահմաններում ադրբեջանական զինուժը Շուշիի շրջանում խախտել է հրադադարը, բացի հրաձգային զենքերից կիրառելով նաև 82 մմ տրամաչափի ականանետ և ՀԴՆ 7 նռնականետ, հայտնում են պաշտպանության բանակից։ Հայկական կողմում կորուստներ չկան, տեղի ունեցածի մասին հաղորդվել է Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմի հրամանատարությանը։
Ստեփանակերտի վերածննդի հրապարակում տերունական աղոթքով մեկնարկել է համաժողովրդական հանրահավաքը, որին մասնակցում են նաև Արցախի պաշտոնյաները՝ նախագահ Արայիկ Հարությունյանը, պետական նախարար Գուրգեն Ներսիսյանը։ Արցախցիները հավաքվել են միջազգային հանրությանն ու հայությանը ներկայացնելու Արցախի դրությունը։ Նրանք հայտարարում են, որ զիջելու, լքելու Արցախ չունեն։ Արցախում ապրելը ոչ թե իրավունք, այլ պարտականություն է։ Սա գրված և չգրված օրենք է, սա երդում ու պատասխանատվություն է։ Եվ ուրեմն բոլորս մեկ մարդու պես այլևս սկսում ենք մեր գոյության պահպանման, մեր համազգային իրավունքների պաշտպանության համաժողովրդական խաղաղ պայքարը։ Արցախի 7 ամիս շարունակվող շրջափակումը հասել է օրհասական կետի, երբ այլևս լրջագույնս վտանգված է 120 000 մարդու, այդ թվում 30 000 երեխաների, 20 000 տարեցների կյանքը, երբ այլևս մի ողջ ժողովրդի գլխին կախված են գոյաբանական սպառնալիքներ, որոնք անհերքելի են և ընդգծված։ Ստեփանակերտում մեկնարկած համաժողովրդական հանրահավաքի ընթացքում այս մասին ասել է Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը։ Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանը դիմել է միջազգային հանրության բոլոր դեսպաններին։ Գեղեցիկ ու շքեղ դահլիճներում մարդու իրավունքներից խոսելը մի բան է, այդ իրավունքների պաշտպանությունը գործնական քայլերով ապացուցելը մեկ այլ։ Մտահոգված ենք, խիստ, խորապես մտահոգված ենք, կոչ ենք անում և նմանատիպ այլ հայտարարություններ բավ է, հերիք է, մինչ դուք մեր կապարանոց մտահոգություններ եք հայտնում, 120 000 մարդ մատնվում է անմարդկային զրկանքների, ասել է նա, հավելելով, որ Արցախում տեղակայված Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմը 2020 թվականին եռակողմ հայտարարությամբ իրեն է վերապահել Արցախի ժողովրդի կյանքի, իրավունքի և ֆիզիկական գոյության հիմնական երաշխավորի դերը։ Մեզ խաղաղություն էր խոստացվել, խաղաղությունն ամենօրյա տեղեկագրերում հրադադարի ռեժիմի խախտումների արձանագրումը չէ, խաղաղությունն ամենօրյա հաց հայթայթելով ֆիզիկական գոյություն քարշ տալը չէ, խաղաղությունը սեփական հայրենիքում պատանդարված և ամեն ինչից զրկված լինելը չէ, խաղաղությունն ամենօր հոգեբանական հարձակումների և մեր վրա թափվող անորոշությունները չեն։ Տեր կանգնեց ձեր մանդատին՝ ապահովելու իրական խաղաղություն, ապահովելու բարեկեցիկ կյանք, որ խոստացել եք մեր ժողովրդին, ամենաբարձր մակարդակով շեշտել է Ստեփանյանը։ Արցախի պետական նախարար Գուրգեն Ներսիսյանն էլ հայտարարել է, որ երթով շարժվելու են Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի Ստեփանակերտի գրասենյակ, որտեղ պահանջ կներկայացնեն, այնուհետև կգնան ռուս խաղաղապահների տեղակայման վայր, որտեղ նրանց պատրաստ են դիմավորել ասկերանի բնակիչները։ Շարժման մասնակիցները կրկին կվերադառնան Ստեփանակերտի վերածննդի հրապարակ, շարունակելու ակցիան ամենօրյա ռեժիմով։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը հուլիսի 10-ից 13 աշխատանքային այցով Փարիզում էր։ Եղել են երկկողմ և բազմակողմ մի շարք պաշտոնական հանդիպումներ Սենատում, Ազգային ժողովում և բարեկամական խմբերի շրջանակում։ Ջերմ բարեկամական հարաբերություններ տարբեր իրավիճակներում Հայաստանին մշտապես սատարող հայտարարություններ ու դիրքորոշումներ։ Ալեն Սիմոնյանը երախտագիտություն է հայտնել ֆրանսիացի գործընկերներին ու կարևորել այն բանաձևերը, որոնցով Ֆրանսիան դատապարտում է ադրբեջանա-թուրքական ագրեսիան միջազգային տարբեր հարթակներում։ Խորհրդարանի ղեկավարը առանձնացրել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճանաչման անհրաժեշտությունը, ադրբեջանի դեմ պատժամիջոցներ կիրառելու և Հայաստանի տարածքից ադրբեջանական զորքերի անհապաղ դուրսբերմանը վերաբերող փաստաթղթերը։ Ալեն Սիմոնյանը երախտագիտություն է հայտնել մեր երկրի համար կարևոր հարցերում, հատկապես 44-օրյա պատերազմից ի վեր ֆրանսիացի խորհրդարանականների կողմից տարբեր ձևաչափերով հնչող համերաշխության ու սկզբունքային դիրքորոշումների համար։ «Ձեր երկրին և Արցախահայությանը վերաբերող բացնամակի առաջին ստորագրողներից եմ», ասել է Ֆրանսիայի Սենատի նախագահ Ժերար Լարշեն Ալեն Սիմոնյանի հետ հանդիպմանը։ Ազգային ժողովի նախագահը հանդիպումներում փաստել է, որ Հայաստանը բարձր է գնահատում Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի շարունակական միջնորդական ջանքերը։ Կարևորվել է Ադրբեջանում պահվող հայ գերիների անհապաղ վերադարձը, Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության աջակցությունը, Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքների ու անվտանգության երաշխիքների ապահովումը։ Ալեն Սիմոնյանը մանրամասներ է փոխանցել ադրբեջանական ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակի շրջափակման մեջ գտնվող Արցախահայերի իրավունքների իրացման անհնարինության վերաբերյալ։ Սենատոր Բրունո Ռտայոն փաստել է, որ ավտորիտարիզմն ու բռնապետությունը լուրջ հարցականի տակ են դրել ժողովրդաբարության ուղով տարածաշրջանի զարգացումը։
Ազգային ժողովի նախագահը հանդիպումներում փոխանցել է տարածաշրջանում համապարփակ ու երկարատև խաղաղություն հաստատելու Հայաստանի իշխանությունների հանձնառությունն ու փաստել, որ միջազգային գործընկերների շարունակական ջանքերի գործադրումը կարևոր գործոն է համատեղ ուժերով արդյունքի հասնելու համար։ Մենք մշտապես Հայաստանի կողքին ենք, ընդգծել է Ֆրանսիայի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Յաել Բրաուն-Պիվեն։ Ալեն Սիմոնյանը այցելել է նաև Ֆրանսիայի ազգային հարստություն համարվող հայտնի քաղաքական ռազմական գործիչների, մտավորականների ու հանրահռչակագրողների պանթեոն։ Տեղեկացնենք, որ 2024 թվականի փետրվարին նախատեսված է պանթեոնում վերահուղարկավորել ֆրանսիացի ազգային հերոս, ֆրանսիական պատվո լեգիոնի հետ մահուշականշանակիր Միսակ Մանուշյանի աճյունը։ Ազգային ժողովի նախագահը հատուկ շնորհակալություն է հայտնել Միսակ Մանուշյանի աճյունը ֆրանսիայի պանթեոն տեղափոխելու նախաձեռնության ամենահետևողական հեղինակ՝ սենատոր Ֆրանսիա-Հայաստան բարեկամական խմբի անդամ Պիեր Ուզուլյասին։ Հիշատակի արարողության շրջանակում ֆրանսիական կողմի նախաձեռնությամբ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը այցելել է Մոն Վալերիան Բլուր, որտեղ էլ գնդակահարել են Միսակ Մանուշյանին։ Հարգանքի տուրք և խոնարհում ի հիշատակ Մանուշյանի։ Վիտալի Բալասանյանը ձերբակալվել է, նրա մարմնի վրա առկա են բազմաթիվ վնասվածքներ, Facebook-յան էջում գրել է Արցախցի փաստաբան Ռաֆայել Մարտիրոսյանը։ Հանրության իրազեկում են, որ ստանձնել է Արցախի հերոս Վիտալի Միխայելի Բալասանյանի իրավունքների եւ օրինական շահերի պաշտպանությունը։ Վիտալի Բալասանյանը ձերբակալվել է, նրա մարմնի վրա առկա են բազմաթիվ վնասվածքներ, գրել է փաստաբանը։ Արցախի Հանրապետության գլխավոր դատախազության կոռուպցիոն սեփականության տնտեսական գործունեության պետական ծառայության դեմ ուղղված հանցագործությունների գործերով բաժնում քննարկվել է Արցախի Գյուղի և Գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի կողմից գլխավոր դատախազություն ներկայացված հաղորդումը, որով պարզվել է, որ Արցախի Գյուղի և Գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի 2021 թվականի հունիսի 14-ի որոշմամբ Ասկերան քաղաքի բնակիչ ԱԲ-ին նպատակային փոխառության պայմանագրով տրամադրվել է 74.500.000 դրամ փոխառություն մեղվան տանիքներ ձեռք բերելու նպատակով, սակայն փոխառու ԱԲ-ի կողմից նպատակային փոխառության պայմանագրով տրամադրված գումարը օգտագործվել է ոչ նպատակային։ Դրանք չեն ուղղվել պայմանագրի պարտադիր պայման հանդիսացող մեղվան տանիքների ձեռքբերմանը, ինչի հետևանքով պետությանը պատճառվել է խոշոր վնաս, հայտնում է Արցախի Հանրապետության գլխավոր դատախազությունը, անդրադառնալով Արցախի հերոս Վիտալի Բալասանյանի որդու մեղադրանքին, նկատի ունենալով, որ նյութերում առերևույթ առկա են Արցախի քրեական օրենսգրքի 199-րդ հոդվածի առաջին մասով վարկը ոչ նպատակային օգտագործելը նախատեսված հանցագործության հատկանիշներ, 2023 թվականի հուլիսի 12-ին հարուցվել է քրեական գործ։ Գործի մինչ դատական քրեական վարույթի օրինականության նկատմամբ հսկողությունը և դատավարական ղեկավարումն իրականացնում է Արցախի գլխավոր դատախազության կոռուպցիոն սեփականության տնտեսական գործունեության և պետական ծառայության դեմ ուղղված հանցագործությունների գործերով բաժինը։ Հուլիսի 13-ին Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանն ընդունեց Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Ան Լույոին։ Վահե Ղազարյանը ողջունելով դեսպանին բարձր գնահատեց հայ-ֆրանսիական ոստիկանական համագործակցությունը, ինչը հիմք է դրվել 1995 թվականին ստորագրված երկկողմ վարչական համաձայնագրի շնորհիվ։ Ներքին գործերի նախարարը մատնանշեց ոստիկանության շուրջ 1000 ծառայողների համար կազմակերպված 100-ից ավելի միջոցառումները, որոնք իրականացվել են համաձայնագրի շրջանակներում։ Նախարար Վահե Ղազարյանը, ընդգծելով ինչպես երկկողմ, այնպես էլ միջազգային կազմակերպությունների շրջանակներում սերտ հարաբերությունները, առանձնացրեց հանցավորության դեմ պայքարի ոլորտում Հայաստանի և Ֆրանսիայի Ինտերպոլի ազգային կենտրոնական բյուրոների միջև և միգրացիայի ոլորտում Հայաստանում Ֆրանսիայի իմիգրացիայի և ինտեգրման գրասենյակի տարածաշրջանային ներկայացուցչության հետ սերտ փոխգործակցությունը։ Ան Լույոն, շնորհակալություն հայտնելով ջերմընդունելության համար, նշեց համագործակցության կարևորությունները։ Արտակարգ և լիազոր դեսպանը ուրախությամբ փաստեց արևելյան գործընկերության տարածաշրջանում կազմակերպված հանցավորության դեմ պայքարի ծրագրի շրջանակներում Երևանում տեղի ունեցած հանդիպումը, որին մասնակցել են Եվրոպոլի, Ֆրանսիայի, Իսպանիայի, Մոլդովայի, Վրաստանի, Ռումինիայի և Հայաստանի ներկայացուցիչները։ Ան Լույոն հայտնեց նաև, որ այդ ծրագրի շրջանակներում Հայաստանի ոստիկանությանը տրամադրվել է տեխնիկական աջակցություն։ Ներքին գործերի նախարարը առանձնակի արժևորելով Ան Լույոյի Հայաստանում պաշտոնավարման ընթացքում գործադրած ջանքերը Հայաստանի և Ֆրանսիայի իրավապահ մարմինների միջև համագործակցության զարգացման և խորացման ուղղությամբ
ուղղությամբ Հայաստանում դիվանագիտական առաքելության ավարտիկ ապակցությամբ շնորհակալական խոսքեր հղեց արտակարգ եւ լիազոր դեսպանին եւ հաջողություն մաղթեց հետագա գործունեության մեջ։ Հանդիպմանը հյուրերը ներկայացրին Հայաստանի ոստիկանության տրամադրված դիտարկող նորագույն սերնդի անօթաչու թրջող սարքերը, որոնք հնարավորություն ունեն տևական ժամանակահատվածով լինել օդում մինչեւ 12 կիլոմետր բարձրության վրա եւ մեծ ճշգրտությամբ հաղորդել լուսանկարներ եւ տեսանյութեր։ Կոտայքի մարզպետի աշխատակազմի Facebook-յան էջից տեղեկացնում ենք, մարզի Ծաղկաձոր համայնքի Արագածոտնի մարզի Եղի Պատրուշ բնակավայրի եւ Ծաղկևանքի հարակից տարածքներում հուլիսի 14-ից 16-ին Էկոնոմիկայի նախարարության կողմից նախատեսվում է իրականացնել ծղրիդների դեմ ավիացիոն քիմիական պայքարի միջոցառումներ։ Նախարարությունը խորհուրդ է տալիս ազգաբնակչությանը մեղվափեթակները նշված տարածքներից տեղափոխել առնվազն 3-ից 5 կիլոմետր հեռավորության վրա։ Խուսափել առաջիկա 20 օրվա ընթացքում սնկերի, բույսերի, հատապտուղների հավաքից եւ հարակից արոտավայրերում գյուղատնտեսական կենթանիներին արածեցնելուց։ Խորհուրդ է տրվում նաեւ զբոսաշրջիկներին նշված օրերին ցուցաբերել առավելագույն զգոնություն։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, հուլիսի 13-ից 14-ին ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 80 դեպք, որից մեկը նախկինում կատարված։ Հայտնաբերվել է 2 հետախուզվող, կամավոր ներկայացել է 2 հետախուզվող, գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձնման 3 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունը մարզանագրվել է ճանապարհատրանսպորտային 14 պատահար, 15 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածք։ Փրկարար ծառայությունից տեղեկացնում են, հանրապետության տարածքում ավտոճանապարհներն անցանելի են։ Հունիսի 1-ից հիմնանորոգման աշխատանքներով պայմանավորված Ալավերդի Սանահին Սարահարթ ճանապարհահատվածին գործում են երթևեկության սահմանափակումներ։ Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։